Hastalar size zor sunayım. Ulemen Diloç Yedevit Şadja Orteri Gönü Markosi Uti Yarısın Çorsitim Uzum Kartal Minçev Yarısın Utinu Lehetim Asume Yevna Jortin ir aşakernet iren mod kançets. Yev nans asets. O uzmeyim yetevit zgal, tavu iranz urana yevi xaça ver arna yevi yetevit zga. Asma vorta o ur kamena ir anza apretsnel k kortsnen ran. Yev o ur ir anz inz hamar yev avetan hamar kortsne, na k apretsnen ran. Vorta inch okut e martun, yete bolor ashkhara stana yev ir anz kortsne. Կամ ինչ փրկան կտա մարդ իր անձի համար, որտեղ ով որ ինձ եմ խոսքերը ամոթ համար է, այս շնացող ու մեղավոր ազգի մեջ մարդի որդին է նրան ամոթ կհամարի, երբ որ գա իր հոր փառքով և սուրբ հրեշտակներով։ Ասենք ոչ թե միայն այստեղ գտնելու գաղտնիքն է Տերը, ասում նաև կորցնելու գաղտնիքն է, եթե մեկ ուզում է կորցնել, ձև կա, ոնց կորցնի։ Եթե մարդը իր անձը շատ է սիրում, ուզում է ապրեցնել, կկործնե։ Եթե ուզում ես անձը կործնես, ուրեմն տիրոշ անձից շատ, տիրոշ գործից շատ քո անձը սիրիր։ Հաստատ կկործնես։ Եվ ասում ես, ով որ ինձ համար և ավետարանի համար կործնի, նա կգտնի։ Եվ նաև իր անձը սիրելու մի դրվակ, ասենք որտեղ հնարավոր է մարդը իր անձը սիրի, ասենք ինչ պահերին կարող է բացահայտվել, չէ կարող է, հիմա ես որ ասում եմ, ով իր անձը շատ սիրի կկործնե, մեկը մտածի, տեսնես ես իմ անձը շատ եմ սիրում, թե չեմ սիրում, տիրոջից շատ եմ սիրում իմ անձը, կամ տիրոջ ճանապարից, տիրոջ պատգամներից, արդյոք ես կամենում եմ ապրեցնել իմ անձը, եթե այդպես է Տեր ասես կկործնես, Տեր անսուտ են Աստված է, Տերը արդները թույլ տալիս, ոչ թե ստեղծում է, այլ թույլ է տալիս, որ մենք հայտնում ենք ինչ-որ իրավիճակում և երևա, մենք մեր անձ ուզում ենք ապրեցնել, թե ուզում ենք, թե հանուն տիրոջ կկործնենք, որ գտնենք։ Եվ ինչ ասած ամենօրյա մի փորձություն, ով որ ինձ և իմ խոսքեր ամոթ համար է այս շնացող և մեղավոր ազգի մեջ։ Աստված անգամ են ժողովուրդը, որ այդ ժամանակ իր ժողովուրդն էր կոչում, իր վիճակներից նայելով ինչ անվանեց Տերը, առավել ևս մեր ազգերը, դրա համար եկեք չնեղանանք տիրոջից, սակայն Տերը այս իրականությունն է մեր առաջ դնում, որ ամեն օր կարելի ասել փորձվում ենք այս հարցում, ով որ ինձ և իմ խոսքերը ամոթ համարի, ես էլ շանակության մեջ ինչ ասում, երբ որ ես էլ կգա, մարդի որդին կգա, ամոթ կհամարի, երբ որ գա իր հոր փառքով և սուրբ հրեշտակներով, դենց որ Տերը չի ասում, լավ, լավ, ոչինչ չդիմացար, ուրացար, պետք է զղջաս, ապաշխարես ու պտուղ ցուստաս, ցույց տաս, որ դու ուրացող չես, շատերը գալիս են այդ թաղումների ժամանակ և հարսանիքների ժամանակ, մի ժամանակ ասենք ես այդ բանը նրանց առած բանի տեղ չէ դինում, բայց հետո որ ավելի լուրջ նացյաս ես նրանց առած ուրացում է, մեկ էլ տեսնում ես ավելի ուզում են հաճո լինեն արարողության տիրոջը, քան Աստծուն։
Տեսնում եմ մեր էստեի նստած շատ քուր եղբարներից, հարսան ինքնին կամ թաղումներին, որ հանկարծ հանդիպում են, ցած ճանապարհներ փոխում են, որ իբրև ժողովուրդը չտեսնի, սանք միլազի հետ կապ ունեն, շփում ունեն. Դա ինձ ուրանալ չի, Աստծո ավետարան ուրանալ է. Նրանք ավետարանի պատճառով, Հիսուսի պատճառով են ինձ անարգում. Բայց եթե մեկս շրջանցում է ինձ, չի ուզում երևա, որ ինձ հետ ծանոթ է կամ բարև էլ չի տալիս. Նա ոչ թե ինձ, այլ Հիսուսին է ուրանում, որովհետև ես Հիսուսի համար եմ առհամարված. Այդ տեղում, եթե այդպես տեղ կա. Ուրեմն այդ մարդիկ կարծում են փոքր բան արեցին, ուրացան, ամոթ համարացին Հիսուսին և Հիսուսի խոսքերը, որի պատճառով, ասենք, այդ խոսքի պատճառով, որ ես Հիսուսինն եմ, և Հիսուսը այդ խոսքին բերանա, դրա այդ խոսքի պատճառով, որ ժողովրդին չի սիրում, այդ որն է, որ Հիսուսի Սուրբ է, որի համար ես Հիսուսի անունը կամ խոսքը ամոթ համար եմ, այդ ինչ ամոթ բան է արել Հիսուսը կամ ասել, որ ես ամանչեմ դրա համար, ոչ չիմանան, որ ես հանկարծ ընդունել եմ Հիսուսի ասած խոսքը, և ասում եմ, որ իր խաչը չվերցնի ինձ չհետևի, այսինքն այդ խաչը իր խոսքի, այսինքն իր անունի և ավետարանի համար եղած նեղությունն է, այո, եթե մեկ ամեն օր այդ նեղությանը համաձայնված չլինի, Տերն էլ նրան կուրանա, նա կկորցնե իր անձը, նենց որ մենք պետք է ուշադիր լինենք, իմ ասած այն էլ չի, որ մեկ էլ չափից դուս արդեն սիրալիություն ցույց տանք, գիտեք ինչու եմ ամանչում, ես վախենում եմ իմ պատիվը սկորցնեմ, հարգանքը սկորցնեմ, այսինքն իմ ցածրանամ, դառնում եմ ոնց որ ինձ կորցնում եմ մեր ժողովրդի մեջ որպես պատվավոր մարդ, Աստված ձեզ պահի, հիմա մեկ ուրիշ հատված եմ ուզում կարդալ, արդեն էդի կարդացի ես Մարկոսի 8-րդ գլխից, հիմա ուզում եմ 10-րդ գլխից կարդալ, 10-28-ից եմ ուզում կարդալ, ասեց, և Պետրոսը սկսեց նրան ասել, ամենք ամեն բան թողեցին և քո հետևից եկանք, Հիսուսն էլ պատասխանեց և ասաց, ճշմարիտ ասում եմ ձեզ, ոչ ոք չկա, որ թողած լինի տուն կամ եղբայրներ, կամ քույրեր, կամ հայր, կամ մայր, կամ կին, որդի, կամ արտեր ինձ համար և ավետարանի համար, հետաքրքիր երկու տեղում էլ Տեր ավետարանի համար, այնպես չի, որ միայն ինձ համար, ասենք շատերը կարող է Հիսուս անունը իբր վերցնել, իբր պատիվ են տալի, ավետարանի խոսքերին պատիվ չտան, դրա համար Հիսուսի խոսքը Հիսուսի հետ ձուլված է, այնպես չի, որ Հիսուսը հարգվի, պատվվի առանց ավետարանի, այնպես բան չկա, ասում է, նա ինձ պատվող, որ իմ խոսքերը պահում է, և ասում է, չկա մեկը, որ այո նշված դետալներ և ավելի, որ թողած լինի ինձ համար և ավետարանի համար, որ հարուապատիկ հիմա այս ժամանակում չառնե տներ, եղբայրներ, քույրեր, մայրեր և որդիք, արտեր հալածանքի հետ միասին, որպես օրհնություն հալածանք, շատ ժամանակ մենք նեղանում ենք, մեկ-մեկ որ հասկանում ենք, գնահատում ենք հալածանքը, որ թույլ ենք, նեղանում ենք ինչու են հալածում, մենք պետք է պատրաստ լինենք այո այդ հալածանքն էլ փոխելու օրհնության, մեկն էլ խոսած, հա ասեց, ես պատասխանեցի, վերջում, կը ներվայնացրա, որ իբր պատճառ դարձավ, մեր առած ավելի շատ ավետարան լսվեց, մեկ էլ ասեց, այ մարդ, ուզում եմ սրան բանից հանեմ, հունից հանեմ, ասեց, ես եմ հունից հելե,
Ժորտը խնդած ասեց դե հունից մի է ասեց իրան այնքան են հալած իրան ներվը դարձել է պրովոլկա ես ոչ կանստան մրցեմ ես չեմ դիմանում բայց իր վեճի չի ասում խաղաղության պատասխանա տալիս մեզի պրովոլկա է դարձ ասում իրան ներվը համենայն դեպս այո մենք պետք է սովորենք ամեն վիճակի մեջ աստծո կամքը կատարենք Աղոթել եմ, շատ եմ աղոթել, չեմ էլ դիմացել, շատ տեղեր կա չեմ դիմացել, սկսեմ գնում եմ, ասում եմ, «Տո ես իմ տեղը չի, ես ինչ գործ ունեմ, գամ հարսանիքի, ես ինչ գործ ունեմ, գամ թաղման»։ Նման բաներ էի ասում, ասում եմ, ասի, «Այ մարդ, հենց իսկական իմ տեղն է, ես կամ ժողովուրդ, ես որտեղից հավաքեմ»։ Իրանց ոտով հավաքվել եմ, գնամ ես կորսվողներին փրկության խոսք ասեմ։ Տունը նստելով, ժորդից փախնելով ավետարան կարոզվի։ Աստված ձեզ օրհնի։ Ուրեմ ճգնավոր պետք է դառնանք։ Այդ ժամանակ էլ իբր թե ճգնավորներ գնում են շատ աղոթ քանելու, բայց ինչ պետք է աղոթի, եթե ժորդից չի շփվում, չէ լիմանում ինչն է հոգսը։ Շատ ժամանակ մենք ոչ թե կամենում ենք մեր անձը փրկել, չէ ապրեցնել, այսինքն այդ իմաստով է ասում, մեր անձը ապրեցնել, այլ մեկ էլ սկսում ենք մտածել, կնոջս անձը, որդուս անձը, աղջկաս անձը, թոռանս անձը, աղբորս, քրոջս, այս մեկին, այն մեկին, մեկ էլ եկել է մի պա, կարողանում եմ իմ անձը ուրանամ, բայց որ վայ, որ հորս կպնեն, չէ, այդի չեմ դիմանա, օրինակ էլի, Մարդկա դենց ասում, ավելավա թող ինձ ցածրացնեն, բայց իմ դեմը հորս կամ երեխուս կամ կնոջս չցածրացնեն։ Դե իհարկե մենք ոչ չենք ասում, թող լինի, դա աննորմալ մարդու սպասում կլինի, որ ինքը սպասի, որ անպայման իր հորը կպնեն, մորը կպնեն կամ հարազատնեն երեխուն։ Բայց ուզես չուզես շարժանում եք, տեսնում ես պատահում եք, կամ էլ ուրիշ երբ է պատահում, որ որդուդ չես ուզում կորցնես, հարազատի տախպորդ քրոջս, տեսնուս նրանք այն կյանքը չեն ապրում, որով կպրկվեն, այլ մի կյանք են բրնե, որով կորուստ են գնում։ Մի քիչ ամնում իրանց պատճառով դու հունից հնես, սկս քայլեր անել, իբր իրանց պաշպանում ես։ Ոչ թե ինձ համար, այլ իմ հարազատի համար, որ իբր թե դրանք Վայ, հանկարծ չկորցնեն, օրինակ էլի, իրան չնսեմացնեն, այնտեղ չծեծեն, այնտեղ չսպանեն, հազար տարբեր պատճառներ կան։ Բայց ստեղ էլ է պետք, եթե ուզում ես նրանց գտնես, կորցրան։ Նրանք նենց էլ բռնել է սխալ ճանապարհը։ Ես նրա հետ լինելով, ընդամենը ես եմ գայթակղվելու։ Նրա ճանապարհը հավանելով, ընդամենը ես եմ գայթակղվելու։ Նրան պաշտպանելով ընդհանրապես ես մեղք եմ գործելու։ Այ մարդ, ինչ անում եմ, դե չեն ապաշխարում, ինչ անեմ, աղբերա, քուրա կամ օրինակ զավակա, օրինակ կամ իմ կիննա կամ մեկի ամուսիննա, սրան, ու նենց էլ հարգում ենք, սիրում ենք, իրանց կողքին կանում ենք, չենք ուզում, հանկարծ մի փորձանք պատահի, մի դեպք պատահի, հանկարծ սրան կորեն։ Արդեն ինչ եմ մտածում, Տեր Աստված, ես ոչ ասենք անօնության անցա, հանուն իրա գնացի խառնվեցի այս խալմաղալին կամ այս խոսակցությանը, այն խոսակցությանը կամ իրա շահի համար ես էլ ձեռս մեկնեցի անօնությանը, հա ինչ օգուտ կտամ, իբր սրանով փրկեմ, հակառակ կորցնեմ դրա համար, ասենք կորցնելը որ նա ես ուրանում եմ իրանց լրիվին, ոչ թե չեմ սիրում, այլ իրանց այդ անձի փրկության հարցը փեշիցս այն կողմ եմ գցում, գցում եմ Աստծուն, Աստծու առաջ եմ գցում այդ հոգսերը, ինչ կլնի կլնի, արդեն մի ժամանակ սիշը, ոնց թե կորի, վայ, ինքամ եք ներշին չեմ, նեղվում, քիչանում,
Ստեղծես տրաքեա, ասին ինֆարկտի հասնենք, ինսուլտի հասնենք կամ հիվանդանում ենք, չենք կարում քերքի չեն գալիս այդ ներշնչումներից, ապրումներից, այն մարդ խաղաղություն ձեռք բեր, ինչ ուզում է հլնի, վերջ Տեր Աստված, էլ ես այս հոգսը վրից սկսում եմ, ես այս հոգսերի մեջ մեռա, չեմ կարում, որի դարդը քաշեմ, հլը չհաշված եկեղեցական դժվարությունները, այդ քույր եղբայրն ինչ տարբերություն, մեկը մեղքա գործում, մեկը չես ուզում պատկերացնես, ո՞նց կորի, քիչ ամնում տեղեր կա հավատացեք, որ շատ ես խորանում հոգսերի մեջ, քիչ ամնում Աստված մեղադրես, բան չի Աստված իրան չպահես, թույլ տվես, որ սենց լինի, այդքան իր համար աղոթքա գնացես, այդքան իր համար, այն մարդ Աստվածը լսի աղոթքը, Աստծո հետ ինչ եմ վիճում, Աստծուց ինչ եմ սրտումս նեղանում, կորում էլ թե կորի այսինս, ինչ որտեղ, չեմ կարում, էլ իմ ուժեց վերա, չեմ կարա, հլնեմ Աստծո հետ վիճեմ, եթե ինքը չի ընդունում, բռնել է կործանման ճանապարհը, ես ինչ անեմ, կամ Աստված ինչ անի, Աստված բռնի չի մեկին տանում երկինք, Անք պետք է համաձայնես ամեն իրավիճակին, մենք շատ բան կտեսնենք, աղոթենք, խնդրենք Աստծուն, բայց վեճի չմտնենք, ինչի Տեր Աստված տղուս սենց լավ կնոջ սենց բան պատահեց, ամուսնուս էն բանը, ես եղբորը, էն քույրիկին, ես բարեկամին, ես հարևանին, որ ես շատ է սիրում, էն ընկերոջս, ընկեր եմ ունեցա, հավատացեք, սենց էլ չապաշխարես, որ իմ համար շատ քաղցրեր, իմ համար շատ մեծ դառնություններ, երբ որ ինքը մահացավ անապաշխար վիճակում, ի՞նչ անեմ, լավ, ես ի՞նչ անեմ, հազար անգամ փորձ արեցի, չընդունեց, քիչ ամնում Աստծուս նեղվես, Տեր Աստված, բայց իր համար ես քամ աղոթք է արե, շատ աղոթք, Աստված կարա սարեր տեղափոխի քո աղոթքով, ծովեր ճեղքի, բայց անձին բռնի չի կարա երկինք տանի, ասիկին ոչ թե չի կարա ես այլի, ինքը մարդ ա ստեղծե, ոչխար չի ստեղծե, արդեն ոչխար կա, մեկ ասում է թե Աստված առանց իրանց կամքի երկինք տանի, որտեղ մեզ սրտը ցավմա որան կորում են, ես ասում եմ եթե ուզում ես ոչխար ենա չորս ոտանի ոչխար կա, մի հատ էլ երկու ոտանի սարքի, կամքի Տեր ընտրության Տեր մարդ ա, էակ ա ստեղծե Աստված, որ չի բռնանում նրանց կամքին, ենքամ սուրպա, բայց կա կորուստ, չէ, շատ ասում կորուստ չկա, Աստված սերա, բայց Տերը պարզ ասում ա, քո անձը կարաս կորցնես, կարաս գտնես, ուրեմն մենք ինչ որտեղ պետք հանդարտված լինենք, ոչ թե հարազատների պատճառով անթատ անխաղաղ վիճակի մեջ լինենք հոգևոր կյանքում, խաղաղությամբ աղոթք արա, եւ հավատացեք շատ ժամանակ ես ավելի շատ դես պատասխանում ստացա, մարդիկ զանգում են, մետ աղոթք արա իմ համար, ես վերջից կինս ասեց, մետ աղոթք արա, ես ինչը խնդրել է զանգել է իր համար աղոթք արեցի, ասի եղավ, ասում դե արի աղոթենք, ասի ես արդեն աղոթեցի, պարտադիր չի որ բարձաձայն աղաղակեմ, թեկուզ մի կարճ նախադասություն ասում Տեր Աստված ես դժվարությունից իրան փրկի, եւ հավատում եմ Աստված լսեց, մեկ դեմ ես պատասխան եկավ, ես ինչ հրաշք տեղի ունեցավ, մենք գիտենք ժամերով պետք է աղոթենք նոր Աստված հրաշք կատարի, կամ հատ ուրիշ գաղտնիք ասեմ ձեզ, մեզ չի թվում, որ մենք թերահավատություն ենք անում, գիտես ոնց, հազարավոր դեպքեր էլ է, քույր եղբայրներ զանգել են, մետ աղոթք արա, ասում եղավ, հենց անգամ խոսք իրա բերանին, ես սկսեմ սրտում աղոթք անեմ ու հավատում եմ, որ Աստված այդ հարցը կլուծի, եվ լուծել է, թե ասենք գործերի հետ կապված, թե բժշկությունների հետ կապված, բայց երբ որ հարցը գալիս է իմ ընտանիքիս կամ հարազատիս, աղոթում եմ, աղոթում եմ, աղոթում եմ, աղոթում եմ, աղոթում եմ, աղոթում եմ, Տեր Աստված, Տեր պատասխանի, պատասխանի,
Փաստորեն չեմ հավատում կպատասխանի։ Քույրիկի համար, եղբորի համար մի նախադասություն ասեցի, հավատացի որ կպատասխանի, պատասխանը տեղում եղավ։ Իմ ընտանիքի համար շաբաթները վաղոցում եմ, իմ մեջ եմ մտածում, չէ, սենց չի լինի, լծում էլ պետք է պահեմ։ Ասեն չեմ համարում, որ այդ աղոթքը տեղ կասնի, պատասխան կբերի։ Չէ, ծոմ պետք է լինի։ Լավ բանացում, դեմ չեմ, բայց թերը հավատ մի եղիր։ Կա աղոթք այո, թեմա, որ երկար աղոթքներ պետք, բայց ընդհանրապես աղոթքը հավատքով պետք է լինի։ Հանդարտ եղիր։ Երեխենա մի բան լսում ես, քո երեխենա մի ինչ-որ դժվարություն ունի, մի վրազնգի ծնկի վրա աղաղակի լացի, տենաս ինչ կլնի, ոնց կլնի, մեկ էլ չեմ հավատում, իմ աղոթացին զանգում եղբայրներ, քույրեր աղոթեք, մեկ էլ չեմ հավատում, չէ այս եղբորներ պիտի ասեմ, եղբայր դու էլ աղոթի, ասեմ թեր հավատություն։ Հանդարտ եղիր, աղոթեցի, Տերը լսեց, հավատա որ կլնի, եթե չլնի են հանգարց, մի նեղացի, ասուց աստված գիտի իր ժամանակը, եթե ուշանա էլ, դու մի տրտմի։